Բարև բոլորին, ձեզ հետ է Big Craft-ը, և ես այսօր կխաղամ Minecraft իմ ընկերոջ հետ, և մենք այսօր պետք է անենք PvP 3 փուլով, ու հեսա ցույց տամ ձեզ այս վեշերը։ Առաջին փուլում կա փայտից թուր, կոժնի բրոնյա, լուկ և 5 հատ ստրելա, և այս սթեյքն էլ մի ստակ դրել ենք, որ կարող է սովածանանք։ Երկրորդ փուլի համար կա թուր, լուկ, մի ստակ ստրելա, կոժնի գլխարկ և կոշիկ։ Իսկ երրորդ փուլի համար ես նախապատրաստել եմ նեզերիտի ֆուլ բրոնյա, նեզերիտից թուր, 5 հատ խնձոր և 16 հատ էնդերպիոն։ Նաև ես ուզում եմ ասել, որ այս քարտեզը ես և իմ ընկերը միասին ենք պատրաստել։ Եթե ձեզ դուր է եկել մեր սարքած քարտեզը, կխնդրեի լայքեք։ Ու եկեք միանգամից, իմ ընկերը չգիտեմ ինչի անընդհատ վարվում է, եկեք միանգամից անցնենք առաջին փուլին, վերցնենք այս մեր բրոնյա, սթեյքը, ու հեսա մի հատ դասավորենք, կարող ենք գցենք ընդհանրապես ինվենտար։ Ու իմ ընկերը, սպասենք մի քիչ, էս վառվել ա, երևի կյանքեր իջած կլինի, սպասենք լցվի։ Հիմա երևի արդեն լցված կլինի, եկեք գնանք սկսենք։ 3, 2, 1։ Ու հիմա գնաց, ինքը ինձ լուկով չկպավ, ես իրան արդեն երկու անգամ կպել եմ։ Երրորդ անգամ կպա ու հիմա գնում ենք ու սպանեցի իրան, որովհետև կարողացա լուկով կպնեմ։ Ու եկեք ես իրա սթեյք տամ իրան, սրանք էլ տամ, ինքը թող տանի իրա սունդուկում գցի, էս իմ սունդուկն ա։ Ես էլ հիմա էս տանեմ, իմ վեշերը գցեմ ստեղ, մենակ թող մնա սթեյքը, որ սովածանամ, ուտեմ, էս իրա լուկն էլ ա իմ մոտ, ոչինչ թող մնա։ Ու հիմա անցնում ենք երկրորդ փուլին, ստեղ արդեն փայտից թուր, լուկ, մի ստակ ստրելա, կոժնի գլխարկ և կոշիկ։ Ու մենք պատրաստ ենք, եկեք հաշվեմ 3, 2, 1 ու գնանք, 3, 2, 1, ու ես նորից կպա իմ ընկերոջը, երկրորդ անգամ կպա, ինքն էլ ինձ կպավ ու ես իրան սպանեցի։ Ես ոնց որ թե ուժեղ եմ համեմատաբար, լուկով եմ ես, իրան լուկով ընդամենը սպանեցի ու սովածացանք արդեն, ու եկավ վերջին մենամարտին, ստեղ արդեն ֆուլ նեզերիտի բրոնյա, թուր, հագնում ենք սրանք, էս սրանք գցում ենք ստե, գնում ենք վերցնում ենք նաև էնդերպիորն ու խնձորը, հաշվում եմ 3, 2, 1 ու անցնում ենք մեր խաղին, 3, 2, 1, հեսա ուտում ենք էս խնձորները, ու սենց ծեծում ենք սրան, գցում ենք էս լավայի մեջ ու խփում ենք, ու էս մի անգամ մենք մեռանք։ Լավ, սա վերջերս գցի։ Ու եկեք էս տանենք գցենք։ Իրա բաններ, լավ։ Եկեք տանենք գցենք ստեղ։ Ու ես երկու անգամ հաղթեցի, մի անգամ պարտվեցի։ Ու քանի որ վիդեոն շատ կարճ ա լինում, եկեք մի հատ էլ երկու անգամ ևս նեզերիտով խաղանք։ Ու այս անգամ խնձորներ չունենք երկուսս էլ։ Ու սենց ավելի բարդ կլինի, եկեք վերցնենք, սենց պատրաստվենք։ Ու իմ ընկերոջ կյանքը դեռ լցված չի, եկեք սպասենք մի քիչ լցվի։ Ու հիմա մենք միայն նենց ես հաղթեցի ընդհանուր 3 բոյով, երկու անգամ ես հաղթեցի, մի անգամ իմ ընկերը, բայց մի հատ էլ ենք խաղում, այս անգամ երեքն էլ նեզերիտով երեք անգամ խաղալու ենք ու տենանք ով ա հաղթում։ Հետ հաշվարկը հիմա կսկսեմ, 3, 2, 1, ու հիմա իմ ընկերը եկավ, սենց խփում ենք ու կարողացա սպանել իմ ընկերոջն ու իմ վրա մնացել էր 5 խպ ու 1-0։ 1-0 ա հիմա։ Եկեք իմ ընկերոջ վերջերը գցեմ իրան։ Թող վերցնի։ Սա ես էլ հաց ուտեմ, կյանքս լցվի։ Ու անցնենք երկրորդ բոյին։ Եթե ինձ բաժանորդագրվեք ալիքին, եթե բալետ եք անում իմ ընկերոջը, ապա լայքեք վիդեոն։ Էսա իմ վրա մի խպ ա մնացել ու եկեք, լավ, հիմա սկսենք, 3, 2, 1։ Ու խաղ գնաց, եկեք սենց թռնենք սրա վրա ու փախավ, լավ։ Սենց հասնում ենք վերեն ու չէ, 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 չէ։ Ու ստեղ փախնում ենք։ Ու կես խպ ա մնացել մեր վրա։ Ու էնդերպիոնը գցեցի ու մեռա։ 1-1։ Վերջին ռաունդն ա մեր մոտ։ Էս հա գցելու ա լավայի վրա։ Իմ վեշերը հա մոռացել էի, որ այնտեղ եմ մեռել, իմ ընկերը նույնիսկ չէր էլ վերցրել։ Հիմա 1-1 ա։ Բայց էս քիչ չէր իմ էնդերպիորները, գնանք մեր շատը ուզենք, որովհետև ես ընդամենը մի հատ եմ օգտագործել։ Լավ, սենց էլ կլինի։ Եկեք գնանք այնտեղ ու հետ հաշվարկը անենք։ 3, 2, 1։ Ու ընդամենը կես խպ էր իմ վրա, ես իմ ընկերոջ սպանեցի ու հաղթեցի այսօրվա խաղը, երկու անգամ էլ ես հաղթեցի։ Այս այն վեշերը կգցի։ Այսօրվա հաղթողը ես էի։ Ու էս էլ մեր սարքած քարտեզն ա դրսից։ Ու եթե մինչև էստեղ նայեցիք իմ վիդեոն, կխնդրեի բաժանորդագրվեք ալիքին, լայք եք վիդեոն, բոլորին հաջողություն։